Լեռնային Ղարաբաղի պատկանելության հարցը չի կարող քննարկման առարկա դառնալ։ Ելույթ ունենալով Սոչիի Վալդայ ֆորումում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անդրադարձել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին սադրիչ հայտարարություններին։ Պետության ղեկավարը կրկին ուշադրության է ներկայացրել. Լեռնային Ղարաբաղը հնամենի ադրբեջանական հող է։ Ես կցանկանայի անդրադառնալ Հայաստանի վարչապետի ոչ միայն Ադրբեջանում զարմանք առաջացնող հայտարարությանը, բայց Վալդայի ֆորումը համապատասխան ռեակցիա է տրվել նաև Ռուսաստանի Դաշնության կողմից։ Այսպես, Հայաստանի վարչապետի հայտարարությունը բառացիորեն «Ղարաբաղը Հայաստանի մասն է և վերջ»։ Նախ դա մեղմասած սուտ է։ Ամբողջ աշխարհի կողմից Ղարաբաղը ճանաչվում է որպես Ադրբեջանի անբաժանելի մաս։ Հայաստանը ինքը չի ճանաչում այդ անօրինական կազմավորումը։ Ղարաբաղը հանդիսանում է պատմական հնամենի ադրբեջանական հող, այնպես որ Ղարաբաղը Ադրբեջանն է եւ բացականչական նշան։ Ի պատասխան Փաշինյանի հակամարտության կարգավորման ընդունելության վերաբերյալ հայտարարություններին, հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի այսպես կոչված ժողովրդի շահերը, Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ նման հասկացողություն ընդհանրապես գոյություն չունի։ Պետք է ասեմ, որ վերջերս Հայաստանի վարչապետը հաճախ ասում է, որ հակամարտության լուծումը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Պետք է ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ հասկացություն գոյություն չունի։ Գոյություն ունի միայն Լեռնային Ղարաբաղի բնակչություն, որը մինչ հակամարտությունը բաղկացած էր հավասար իրավունքներով ադրբեջանցի եւ հայ բնակչությունից։ Ղարաբաղյան հակամարտության համար միակ ընդունելի լուծումը հանդիսանում է ողջ աշխարհի կողմից ճանաչված տարածքային ամբողջականության վերականգնումը, փախստականների եւ հարկադիր վերաբնակների իրենց հայրենի հողեր վերադարձը ներառյալ Լեռնային Ղարաբաղ։ Դա համապատասխանում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին եւ Հելսինկյան եզրափակիչ ակտին։ Պաշտոնական Բաքուն դժգոհ է նրանից, որ այդ որոշումները չեն կատարվում եւ մնում են միայն թղթի վրա, նշել է պետության ղեկավարը։ Совет Безопасности ООН принял 4 резолюции. ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է 4 բանաձև, այդ թվում օկուպացված տարածքներից Հայաստանի զինված ուժերի անհապաղ եւ անվերապահ դուրսբերումը պահանջող բանաձևեր։ Ավելի քան 25 տարի է դրանք չեն կատարվում։ Եվ ահա մենք հասնում ենք կարևոր խնդրին՝ ընդունված որոշումների կատարմանը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը միջազգային բարձրագույն մարմինն է, եւ եթե ավելի քան 25 տարվա ընթացքում անվտանգության խորհրդի ընդունած որոշումները չեն կատարվում, սա շատ հարցեր է առաջացնում այս կազմակերպության արդյունավետության վերաբերյալ։ Իր ելույթի ընթացքում Իլհամ Ալիևը նաև երախտագիտություն է հայտնել Ռուսաստանի նախագահին լիագումար նիստին հրավիրելու համար։ Խոսելով ռուս-ադրբեջանական հարաբերությունների զարգացման մասին, նա ընդգծել է, որ երկրների միջև հարաբերությունները ռազմավարական նշանակություն ունեն, և կողմերը արդեն նախանշել են հետագա համագործակցության ուղիները։